Ես այստեղ ժողովրդի կողքին, նաև
Այստեղ են, որ իմ գործընկերներն են, նախին գործընկերներս արդեն չեմ լինում, իմ գործընկերները Երևանի Ժորժ Միջև, որը Բաքուի Տիվիչն է, նա ես փորձեմ այդ ամենը քանի տարիներ շարունակ ես գտնվում եմ առաջնագծում, այնպես եմ արել, Դուք սատարեցիք Թավշյա հեղափոխությանը, հիմա կոչանում եք իրավապահներին գալ եւ միանալ ժողովրդին ու այս պայքարին։ Ես քաղաքականությամբ եմ զբաղվում։ Դուք այսօր ինչ պահանջով եք այստեղ։ Հենց այս պահին ինչ պահանջով եք այստեղ։ Անիշոր ժողովուրդ։ Գոնե հիմա կարող եք անկեղծ ասել, պարոն Օսիկյան, դուք ինչի պարտանալ եք ել իր գոհեգաներին, չգնալ խղճի դեմ եւ անպետականության Ստացել եմ, բայց չեմ կատարել։ Եկեք դրա մասին հետո։ Ես քաղաքականությամբ չեմ, ռազմական գործողությունները վերսկսել հնարավորություն։ Հետո հրաժարվեցիք 1 գիշեր, ընդամենը 1 գիշեր աշխատեցիք քաղաքական կամ գուցե չաշխատեցիք եւ հետո հրաժարվեցիք։ Այսինքն նշանակում է, որ Ես այստեղ ժամանակ եմ ապրում։